Vor să te consumați, dar din care un dolar și omul să ții aia, ce trebuie zic, da, da, vă dă când lume. Vom vine de acum două pe gerenie, vom vine de acum. Bine, am dat dacă e mii, și ce ce vine, am dat dacă e mii, și vor să te consumați. Իմացի աղջիկ ջան, դու նստելու ես, դու նույն խարդախն ես, որ իմ աղբորն եք ներկայացրել, մի մար, դու կներծես, հայ իմացի. Մորացել են, ասում են դատը, որը 20,000-ից հասկացում գործը, լավ է, ուսել, հլը մի հատ է խոսին, անամուր, տերեխուս, հիվան տերեխուն ան հիմըն դրեցի, դատեցի, նույն հոտվածով Արմին է Կարապետյանը, երկրորդ մասի, երկրորդ իրան պետի դատեն, հլը փորձ մի ազատել է, այն ժամանակ մինչև նախագահին գնաց, գնալու սերս տալ 25-ը, ական դատերի Yeah.